Հարգելի գործընկերներ, ինձ համար խիստ կարևոր է, որ համաներման այս փաստը ավելի լուրջ նայվի, հատկապես մինչև մայիսի վերջ ընկած ժամանակահատվածում, այն պարզ պատճառով, որ մենք գիտենք, որ ապրիլ-մայիս ամիսներին համաժողովրդական շարժման արդյունքում բազմաթիվ խեղաթյուրումներ եղան, տարբեր հայտարարություններ հնչեցին, որ չեն աշխատում արագաչափերը, չեն աշխատում կամերաները եւ այլն եւ այլն, եւ քաղաքացիները, պարզ քաղաքացիները, կարծելով որ իսկապես իրենք չեն տուգանվելու այս երթին մասնակցելու համար, ավտոերթերին մասնակցելու համար, բազմաթիվ տուգանքներ արձանագրվեցին։ Հետո պարզվեց, որ եւ արագաչափերն են աշխատել, եւ կամերաներն են աշխատել, եւ մարդիկ լուրջ տուգանվել են։ Զուտ այն տրամաբանությամբ, որ այն պարզ քաղաքացիները, որոնք հավատալով շարժման սկզբունքներին եւ գաղափարներին անկեղծորեն մասնակցել են եւ վստահ լինելով, որ դրա պատճառով չեն տուգանվելու, մենք բարոյական պարտավորություն ունենք մեր քաղաքացիների նկատմամբ, եւ այս իմաստով ես կարևորում եմ, որ համաներումը տարածվի առնվազն մինչեւ մայիս ամսվա վերջը, մայիսի 30-ից է, թե 31-ից չեմ կարող ճշտել, բայց համաներումը տարածվի մինչև մայիսի վերջ, մինչև հունիսի 1-ը, որովհետև մենք դրանով մեր հարգանքի տուրքը կմատուցենք ազատասեր հայ քաղաքացուն, որը պարտավոր չէր իր անձնական միջոցների հաշվին նման հալածանքների ենթարկվել, եւ այսօր էլ ԴԱՀԿ-ը գիշերցրել նրա դռները բախեն։ Սա մեկ։ Երկրորդ կարևոր գործոնը, որ կուզենայի կարևորել, մենք կարծեմ, թե համաժողովրդական շարժման սկզբունքներից եւ կարևոր գաղափարներից մեկը այն է, որ ամեն ինչ արվում է հանուն մարդու, մարդը բարձրագույն արժեք է։ Եվ շատ ճիշտ կլիներ, կարծում եմ, որ համաներում պետք է սկսեր հենց այն մարդկանց, ովքեր դատապարտվել են եւ շատ հաճախ նախկին ռեժիմի կողմից որոշ դեպքերում, ոչ բոլոր դեպքերում, բայց հաճախ նաեւ ապօրինի հիմքում ունենալով քաղաքական դրդապատճառները, ծմա դատապարտյալներ ունենք, նաև շատ դատապարտյալներ, որոնք քրեական հոդվածներով են դատված, բայց իրապես մենք գիտենք, որ պատճառը եղել է քաղաքական, պետք էր, կարծում եմ, շատ կարևոր էր, որ առաջնահերթ նայվի համաներումը մարդու իմաստով, նոր մարդու արարքների իմաստով, վարչական պատասխանատվության, հարկային, վարկային եւ մյուս համաներումները ճիշտ է, անհրաժեշտ են, բայց պետք է սկսել սուբյեկտից, պետք է սկսել ամենակարևորից, պետք է սկսել մարդուց։ Շնորհակալ